Պատերազմեն կնում բարով գնացեք։ Մենք գնում ենք հայրենիք պաշտպանելու։ Թերևս դրանից կարճ եւ հակիրճ բովանդակալից ասել հնարավոր չէ։ Կարիք կա, գնում ենք, ես վստահ եմ, որ մեր տղերքը իրենց մարտական խնդիրը կատարում են, բայց մենք ուզում ենք մեր ընկերների կողքին լինել։ Երիտասարդական թևը հայրենաց պաշտպանը ղեկավարը զանգարեց մեզ, բզի բարձրանանք դիրքեր, մենք էլ սիրով ընդունեցինք եւ մեզ պատրաստականությամբ հպարտ ուժեղ ամուր կամքով բարձրանում ենք դեպի դիրքեր։